Իսկապես հաց ու պանիր եք գողացել»։ «Այո, պարոն», շշնջաց տղան։ «Ինչո՞ւ»։ «Որովհետև դրանք ինձ պետք էին»։ «Դուք կարող էիք գնել»։ «Ես փող չունեի»։ «Այդ դեպքում դիմեիք ձեր ընտանիքին»։ «Իմ ընտանիքը մայրս է միայն, պարոն, նա էլ հիվանդ է և չի աշխատում, հացն ու պանիրը նրա համար էր»։ Դահլիճը ընկղմվեց հուզիչ լռության մեջ։ Դատավորը կրկին հարցրեց. «Չե՞ք աշխատում»։ «Մեքենաներ եմ լվանում, պարոն»։ «Բայց հիմա արձակուրդի մեջ եմ»։ «Որովհետև պետք է մայրիկիս խնամեի»։ «Իսկ ինչ-որ մեկից օգնություն խնդրե՞լ եք»։ «Ես հենց առավոտից մուրում էի, բայց ոչ ոք չօգնեց»։ Դատավորը խորը հենվեց աթոռին։